Շարունակում ենք եթերը և հիմա պետք է սիրով ներկայացնենք մեր հաջորդ հյուրերին, պետք է ասենք, որ Երևանում մեկնարկում է ժամանակակից արվեստի Armenia Art Fair-ը և մեր տաղավարում են շատ անվանի մարդիկ, ովքեր եկել են Հայաստան մասնակցելու այս Art Fair-ին։ Ջոնսոն Չանգն է մեր տաղավարում, Հանարտ TZ պատկերասրահի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար, համադրող, good morning, thank you for being here։ Մարեկ Կլաասենը Art Facts and Limnայի համահիմնադիր Գերմանիայից, good morning, և Սառա Խոջոյանը Armenia Art Fair-ի հաղորդակցության և հանրային կապերի ղեկավար, ողջույն Սառա, շնորհակալ ենք, որ այստեղ եք և կխնդրենք նաև թարգմանեք։ Իհարկե, սիրով, շնորհակալություն մեզ հրավիրելու համար։ Խնդրեմ ներկայացնեք Armenia Art Fair-ը, գիտեմ, որ այս տարի մի քիչ փոփոխություններ է կրել, մի քիչ ադապտացվել է նոր իրողություններին, և հետո անցնենք հյուրերին։ Այս տարի երրորդ իրական ֆիզիկական էդիշնն է Armenia Art Fair-ի և 2018-ին է եղել առաջին Armenia Art Fair-ը և 2020-21-ին կովիդով պայմանավորված և հետկովիդյան սահմանափակումներով չենք կարողացել անցկացնել, բայց արդեն փորձել ենք հասկանալ, հարմարվել բոլոր կանոններին և մեծ սիրով և ավելի լայն բազմազան ծրագրով այս տարի ոնց որ թե ներկայանում ենք ու բազմաթիվ մասնակիցներ ունենք, բազմաթիվ տարածաշրջաններից, 30-ից ավելի համադրողներ և ցուցասրահներ, պատկերասրահներ են մասնակցում, մի քանի շատ կարևոր քննարկումներ ունենք և այս տարի նաև շատ կարևոր համագործակցություն ենք սկսել չինական Հանարտ TZ պատկերասրահի հետ և չինական արվեստագետների գործեր ենք ներկայացնելու, դա բացառիկ իրադարձություն է ժամանակակից արվեստի համար նաև Հայաստանի։ Եթե ծրագիրը նայեն, մեր քաղաքացիները կտեսնեն, որ բազմաթիվ նորություններ կա բազմազան արվեստի, թե ֆիզիկական, թե թվային քննարկումներ, նոր ստեղծագործողներ, թե աշխարհի տարբերակներից, թե Հայաստանից, այնպես որ շատ հետաքրքիր մի քանի օր ենք ունենալու։ Բավականին հագեցած լեցուն ծրագիր է, արդյոք մեր հյուրերը հատուկ այս ծրագրի, այս նախագծին մասնակցելու համար են եկել։ Your program is very intense and very multifaceted. If your guest has arrived especially to participate in the program, if you have your say about what's your part in the Armenia Art Fair, please elaborate. You can maybe start, Marek. What will you talk about? I represent the digital world. And so it could be your hologram here. It's not me. But I'm happy to do this physically because the physical part of art is actually, I would say, the most important and the one that will stay and that was there forever. And so Chang can probably elaborate about the importance of exhibiting art and how important this is. But on the other hand, it is, from our point of view, also important to give people information and allowing access. And so we work with data, with information of 800,000 artists, including Armenian artists, of course. And through this digitalization, we hope to give more people access to the arts, right? Also to improve localization so that local artists have access to the international world and making it a world community, if you want. Այո, իհարկե, սիրով, Մարեկ Կլաասենը ասաց, որ ինքը իհարկե ներկայացնում է թվային աշխարհը եւ ինչպես դուք կատակեցիք միգուցե իր հոլոգրամն է, բայց ինքը ասաց, որ շատ ուրախ է, որ ֆիզիկապես ներկա լինելու այստեղ եւ շատ կարեւորում է ֆիզիկական արվեստի գոյությունը եւ ցուցադրությունները եւ պարոն Չանգ այդ մասին կխոսի, իսկ իր կազմակերպությունը, որ ինքը ներկայացնում է, փորձում է արվեստը նաեւ թվայնացնել, որպեսզի հնարավորինս շատ մարդկանց ինֆորմացիա եւ հնարավորություն տա ծանոթանալու արվեստին եւ արվեստի մասին ինֆորմացիա տա եւ նաեւ իրենք փորձում են օգնել աշխարհի բոլոր ծայրերում ստեղծագործող արվեստագետներին 800,000-ից ավելի արվեստագետների գործեր են փորձում թվայնացնել նաեւ Հայաստանից արվեստագետների
եւ լոկալիզացնել նաեւ այդ իմաստով արվեստը, որպեսզի հնարավորություն տան տարբեր երկրների լոկալ ստեղծագործող արվեստներին միջազգային շուկաներ, արվեստի միջազգային շուկաներ մուտք ունենալու։ Միստր Չանգին հասնենք որպես իրական աշխարհի ներկայացուցիչ, առաջին հերթին այս վերջերս իհարկե արվեստը թվայնացվում է, ֆանտաստիկ գներով NFT-ներ են վաճառվում, ինչ վերաբերմունք ունեք դուք ընդհանրապես այս երևույթին, ինձ հետաքրքիր է որպես իրական արվեստը շոշափող մասնագետ։ Mr. Chang, there is a question for you as an as a representative of actual physical art. We now see this art digitalization and like for example NFTs. And what is your opinion about it, about this new tendencies and where it will go, how it will affect the physical art? Well, art is always an experience that comes from an encounter. And you can encounter art through a medium, but there's no replacement for the real artist, the real art object than the image. But of course, we live in a globalized world, and artists make things from different parts of the world, and they share in the same globalized problems, even though we may have different aspirations from different parts, and we make different things. So this is a sharing of this imagination of how a world is being experienced, how the world is being imagined, and how solutions to problems are being transformed into a creative product. Իհարկե արվեստը միշտ ստեղծվում է դիմակայությունից, բախումից եւ մյուս կողմից էլ ոչինչ չի կարող փոխարինել իրական արվեստագետին եւ իրական արվեստի օբյեկտները, բայց իհարկե մենք ապրում ենք գլոբալ աշխարհում եւ խնդիրներ, որտեղ կան ընդհանուր խնդիրներ եւ արվեստագետները մարդիկ նաեւ ուզում են իրենց զգացածը, իրենց պատկերացրած արվեստի միջոցով իրենց ստեղծածը տարածել, որպեսզի ցույց տան, որքանով են այդ խնդիրները համընկնում, որպեսզի նաև դրանից հետևություններ անեն, այդ իմաստով սրանք հետաքրքիր զարգացումներ են։ Խնդրենք նաև պարոն Չանգին ներկայացնել հայկական եւ չինական արվեստների ֆիզիկական արվեստի համագործակցությունը արդյոք ստացվելու է, որովհետև գիտենք մեզ մոտ էլ ցուցադրվելու են աշխատանքներ եւ ինչ ճանապարհ է անցել այս բարեկամությունը մինչ օրս։ Mr. Chang, they would also like you to share the partnership with Armenia Art Fair, and that creates the opportunity for showcasing the Chinese artists in Armenia during the fair, and when the cooperation started, what expectations do you have from this show and from this cooperation? Well, I was very excited when I heard about this art fair, because it is a part of the world that I've not been, and it gives a very good excuse to engage. And when I was asked to pick a very small selection of artworks to showcase in the art fair, I thought of the something that's similar between China and this part and Armenia in this long civilizational memory of the past, and also this very strong diaspora of the population outside of the home country. So I selected 4 artworks, one from China, one from Hong Kong, one from Taiwan, and then another one which looks at the cultural origins of China from through classics, and so hopefully that will give an idea of how imaginations in China are being crystallized through these individual works, and also the context of where they come from.
Պարոն Չանգը ասում է, որ ինքը շատ ոգևորված էր ստանալու այս համագործակցության առաջարկը եւ շատ լավ առիթ էր այցելելու, մանավանդ որ ինքը Հայաստանում չէր եղել եւ այս տարածաշրջանում չէր եղել եւ երբ պետք է ընտրություն կատարեր, ինչ գործեր ներկայացնի ինչ գործեր ընտրի ցուցադրության համար, ինքը հաշվի առավ այն, որ ինչպես Չինաստանը, այնպես էլ Հայաստանը քաղաքակրթական դարերի պատմություն ունի եւ փորձեց դա հաշվի առնել, ինչպես նաեւ հաշվի առնել հայկական մեծ սփյուռքի արկայությունը եւ երեք այդ ամենը հաշվի առնելով երեք գործ է ներկայացնում, մեկը Չինաստանից, մեկը Հոնկոնգից եւ մեկը Թայվանից եւ նաեւ մեկ չինական դասական գործ է, դասական ստեղծագործողի գործ է ցուցադրվելու, որպիսի հնարավորություն տա Art Fair-ի հանդիսատեսին մասնակիցներին եւ նաև մասնակիցներին ու հայ հասարակության հայ արվեստասերներին տեսնելու չինական պատկերացումները ինչպես են ֆիզիկական տեսք ստանում եւ ինչ դրսևորումներ ունեն։ Կներեք, մենք այս այսօր տանջում ենք որպես թարգմանիչ, Սառա, բայց պարոն Կլաասենն էլ հարցնենք իր մասնակցության մասին եւ արդյոք փնտրելու է նոր արտիստների նաեւ Հայաստանից ինչու ոչ, որպեսզի նրանց էլ տեղափոխի այլ վիրտուալ աշխարհ։ Mr. Claassen, there is another question for you. If you will also try to engage or find or network with new Armenian artists to also bring their actual works into the digital world. Yes, of course. As I've said at the beginning, that we are collecting information, and data is one of the pillars of the digitalization information. And the other one is technology, like blockchain, for example. And this digitalization also brings a kind of revolution into the art world that and social media, what is also part of the digitalization, that is that the acclaimed institutions, so the art world was very institutionalized with museums and galleries and reputation, is questioned now by public taste, by mainstream opinion. And this can be bored apes or anything that where everybody says who's from the, like, let's say, classical art, who's educated in art, would say, oh, what is this? This is not art. But I would say that digitalization brings a new kind of power into the game. This is the power of people's aesthetics. And I think this is a great chance for everybody making art to access a new audience which shares the same aesthetic. And if it's now from Armenia, or if it's from Hong Kong, or from Germany, or from the US, it doesn't matter so much. So it's more important that there is appreciation in the world, and we would actually collect this data and make it available to everyone, of course. Այո, իհարկե, ինչպես ես ասացի, մենք ինֆորմացիա ենք հավաքագրում, տվյալներ ենք հավաքագրում ամբողջ աշխարհից, նաև Հայաստանից, եւ շատ կարեւոր է որպեսզի մենք խոսենք այն մասին, որ այլևս էական չլինի, թե որտեղ է արվեստագետը ստեղծագործում, որովհետև թե սոցիալական մեդիայի միջոցով, թե նոր մեդիումների միջոցով, որոնք առկա են եւ որոնք էլ թվայնացման մի մաս են, դասական իմաստով արվեստը, ժամանակակից արվեստը հարցադրումների է ենթարկվում եւ մարդիկ կարողանում են արդեն ավելի լայն մասաները, լայն զանգվածները իրենց կարծիքը հայտնել, իրենց թերահավատությունը հայտնել արվեստի գործերի նկատմամբ, հայտնի պատկերասրահների ընտրության նկատմամբ եւ սա շատ հետաքրքիր զարգացում է, որը որ շատ մեծ հնարավորություն է ստեղծում
աշխարհի բոլոր արվեստագետների համար, որպեսզի բոլորին տալիս է հնարավորություն եւ այլևս կարեւոր չէ դու Հոնկոնգում ես, Հայաստանում, Գերմանիայում թե ԱՄՆ-ում, թե տալիս է բոլորին հնարավորություն ներկայացնելու իրենց գործերը եւ ճաշակի եւ նախընտրությունների լայն ասպարեզ է բացում, որպեսզի հնարավորինս շատ մարդիկ կարողանան իրենց միևնույն նախասիրությունների դաշտում գտնվող այլ արվեստագետների հետ կապ հաստատելու գործիքներ ստեղծեն, գործիքներ ունենան եւ ստեղծագործողներն էլ ավելի շատ իրենց նախասերությունները կարողանան կամ իրենց ստեղծագործությունները կարողանան Սառա, այսքանով որպես թարգմանիչ ձեզ այլևս չենք տանջի։ Հիմա եկեք վերադառնանք ձեր բուն աշխատանքին, խնդրեմ ներկայացնեք Armenian Art Fair-ի ժամանակացույցը, ինչ հայտնի ու սպասված հյուրեր ունենք, գիտեմ որ գրքի շնորհանդես է լինելու, միգուցե վարպետության դասեր են լինելու եւ այլն։ Եվ ինչպես կարող են մեր հեռուստադիտողները հետևել օրակարգին եւ ինչ չէ նաեւ մասնակցել։ Այո։ Մենք հեռուստադիտողները եւ բոլոր ցանկացողները կարող են հետևել Armenian Art Fair-ի սոցիալական էջերին, սոցիալական մեդիայի էջերին, կարող են հետևել մեր կայքին, Armenian Art Fair-ը բաց է հանրության համար մայիսի 28-ից 30-ը Հակոբ Հակոբյան 3 հասցեով Երևան Էքսպո կենտրոնում Մերգելյան ինստիտուտի տարածքում մենք ունենալու ենք ամսի 28-ին 3 կարևոր միջոցառում, հանդիպի գալիստներին սեմինարը, ուշադրության կենտրոնում սեմինարը, գրքի շնորհանդես հայ ժամանակակից արվեստի ուղեցույց, ամսի 28-ին 1:30, եթե հետաքրքիր է, հեղինակն է ներկայացնելու, մենք ունենալու ենք նաև ամսի 29-ին քննարկումներ ընդհանուր կրթություն եւ մշակույթ բաժնի շրջանակներում Armenian Art Fair-ի հետաքրքիր հարցեր են քննարկելու արվեստի, մշակույթի, խաչաձևումների հետ կապված ու նաև երկու ցուցահանդես է լինելու Armenian Art Fair-ի հովանու ներքո, մեկը Դալան պատկերասրահում եւ մեկը HBO Հայաստանի գրասենյակում ողջ ծրագիրը թե մեր կայքում, թե Facebook-յան էջում արկա է եւ սիրով կսպասենք բոլորին։ Armenian Art Fair-ի մասին ենք խոսում սիրելի հեռուստադիտողներ, այո, հետևեք սոցիալական կայքերում եւ կայքում ծրագրին եւ բաց մի թողեք այս հնարավորությունը, ասեմ որ մենք պարզապես շփումից մեծ հաճույք ստացանք, պատկերացնում եմ թե ինչ հետաքրքիր կլինի Art Fair-ի ընթացքում։ Շնորհակալ ենք, thank you for being with us, it was a pleasure։ Եվ լսենք երաժշտություն։ Իրական երաժիշտների